ինչու եկեղեցուն չի կարող հաղթել դժոխքի դռները։ Այդ հարցին պատասխանենք, որովհետև եկեղեցին հիմնվում է, եկեղեցու հիմքը Քրիստոսն է։ Նայեք, ուշադիր կարդում ենք. Վանզի մեկեն ալ ուրիշ հիմ չի կրնադրվել, դրված են զատ, որ է Իսուս Քրիստոս։ Եկեղեցու հիմքը, հիմքը Քրիստոսն է։ Գրեք, առաջի Կորինթացից 3:11-ը, եկեղեցու հիմքը Քրիստոսն է։ Առաջի Կորինթացից 3-րդ գլուխ 11 խոսք, առաջի Կորինթացից 3-րդ գլուխ 11 խոսք, առաջի Կորինթացից 3-րդ գլուխ 11 խոսք, եկեղեցու անկյունաքարը Հիսուս Քրիստոսն է, նորից անկյունաքարը, հիմքը որ թափում են, հիմքը թափում են, չէ՞, տեսած կլեք, շենքը սարքելուց, ոնց են սարքում, հիմքը թափում են, չէ՞, հետո անկյունաքար են դնում, չէ՞, որ շարեն, չորս անկյունաքարը դնում են և շարում են, գրեք, եկեղեցու անկյունաքարը, անկյունաքարը Հիսուս Քրիստոսն է, առաքյալների մարգը հիման վրա շինված, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմին, կաճին Սուրբ տաճար կլինի Տերոշմով, որով դուք ալ մեկտեղ շինվիք Աստծո բնակարան լալու հոգով սրբով։ Եփեսացիս 2-րդ գլուխ 20-22 համար, 20-22 համար, եկեղեցու անկյունաքարը, եկեղեցու անկյունաքարը Հիսուս Քրիստոսն է, այսինքն հիմքը Քրիստոսն է, անկյունաքարն էլ ինքն է, եկեղեցու գլուխը Հիսուս Քրիստոսն է, որ մարմինն է, անոր լրում է, որ լսնե ամեն բանի մեջ, զանիկա ամեն բաներում վրա եկեղեցու գլուխ դրավ, Քրիստոս եկեղեցու գլուխն է, Եփեսացիս առաջի գլուխ 22-23 խոսքերը, առաջի գլուխ 22-23, եկեղեցու գլուխը Քրիստոս։ Նայեք, հիմքը ինքը, անկյունաքարը ինքը, գլուխը ինքը, ուշադի նայեք, իսկ մարմինը ինքն է, վանզի մենք անոր մարմինեն անդամներն ենք, անոր մարմնից, անոր ոսկորներից, իրա մարմինը, իրա ոսկորներից կազմված ենք մենք, Եփեսացիս 3:30-ը, վանզի մենք անոր մարմնի անդամներն ենք, անոր մարմնին անոր ոսկորներից, Եփեսացիս 5:30, Եփեսացիս 5:30, հիմի ուշադի լսեք, եթե հիմքը Քրիստոսն է, անկյունաքարը Քրիստոսն է, մարմինն էլ իրա ոսկոր, անդամներն ենք, որ մենք ենք, իրա ոսկորից մարմնից ենք, և հետաքրքիր է, մի հետաքրքիր համար եմ կարդում, Աստված հիշում եք սիրելներ, Եվ որ Սողոմոնի տաճարը կառուցեց, հիշում եք, թե չեք հիշում, տենց բան հիշում եք, չէ, որ գրված է Սուրբ գրքում, որ Սողոմոնի տաճարը կառուցավ, այս Սողոմոնի տաճարից մի հատ լացող պատ կա, ես եղել եմ այդ կողմերը, տեսել եմ, այդ մեն հրյաները, մանավանդ հրյաները շատ մեղք են, այդ մեն այդ պատի կողքան մեն, անենց են լացում, անենց են լացում, մինակ դրանց լացը տենակ, իսկ մեր նման մարդիկ, որ այդ մեն չեն լացում, Այդ մեն յանե սենց թուղթ են գրում, իրանց երազանքները ծալում տնում են հետ ծակերի մեջ, մեր կատեր մերմնջում են, հետում են, բայց այդ հրյաները շատ են լացում, այդ կողքները սենց մեծ
բանա սարկած խորանի պես որ բայց թույլ են տալու որ մտնես ներս մտնում ես տեսում ես մեծից փոքր երեխուս բռնած պատանի որ կարդալ գիտի մինչև մեծ տարիքով մարդ շարված այդ հին կտակարանը դրած թեմերը կարդում լացում են կարդում լացում են այ մարդ այդքան լացել կլի որ դրանք լացում են այդքան լացում են բայց մտքերը չի բացվում 2000 տարիա լացում այդ խեղճերը, այդ պատի կողը։ Բայց ինչքան ողորմություն արե մեզ։ Մենք չենք գնահատում։ Եվ տեսեք, այսինք Սողոմոնի տաճարից բան չմնաց, մի հատ լացող պատ։ Իսկի հայտնի չի տապանը որտեղ է, թո չգիտես մյուս-մյուս բաները որտեղ է, իսկի հայտնի էլ չի։ Այսինքն Սողոմոնի տաճարը կոպիտ ասա վերացավ։ Եկեղեցին ոնց է շինում, ուշադիր լսեք։ Իսկ մենք քարոզենք խաչալ Քրիստոս, հրեաներին գայթակղություն, հույներին հիմարություն։ Բայց անոնց որ կանչված են թերյաներ, թե հույներ, Քրիստոս Աստծո զորություն, Աստծո իմաստությունով։ Եկեղեցին կառուցում է Քրիստոս զորությունով եւ Քրիստոս իմաստությունով։ Առաջի Կորինթացից 1:24 Ասմանոնք որ կանչվեցան թերյաներ թուներ Քրիստոս Աստծո զորությունը եւ Աստծո իմաստությունը Իսկ մենք քարոզում ենք խաչալ Քրիստոս հրեաներին գայթակղություն հույներին հիմարություն Բայց անոնց որ կանչված են թերյաներ թե հույներ Քրիստոս Աստծո զորությունն է եւ Աստծո իմաստությունը Աստծո զորությունով է կառուցվում եկեղեցին։ Ուշադիր նսեք, տեսեք ինչի այդ բան անհաղթելի։ Անհաղթելի է, որովհետև հիմքը Քրիստոսն է։ Անկյունակար Քրիստոսն է, գլուխը Քրիստոսն է եկեղեցու։ Եվ այդ եկեղեցին էլ կառուցվում է Քրիստոս զորությունով եւ Քրիստոս իմաստությունով։ Եկեղեցին Աստծո հավիտենական ընտանիքն է։ Գրեք Եկեղեցին Աստծո հավիտենական ընտանիքն է փագիզ մեջ գրմեք հարսը եւ կինը Եկեղեցին Աստծո հավիտենական ընտանիքն է Եկեղեցին Աստծո հավիտենական ընտանիքն է փագիզ մեջ հարսը եւ կինը Մենք հիմա համարում ենք հարս եկեղեցի բայց հարսանիքից հետո Քրիստոսի չէ այսինքն հարսը միանում է փեսային փեսան Քրիստոսն է հարսը հարսի գեղեցկություն անպատմելի է եթե մեկ ուզում է հարսի մեծության մասին իմանալ երկերկոցը շատ կարթա երկերկոցը խոսում է հարսի սիրո եւ Քրիստոս սիրո վրա։ Եկեղեցին դեղ որ ինչքան սեր բացատրում է, նա եկեղեցու սերն է եւ Քրիստոսի սերն է։ Մի հատ դրվագ ուզում եմ կիսվել ձեզ հետ։ Իմ հոգու սիրածը, իմ հոգու սիրածը, չի ասում մարմնիս։ Գիշեր անկողինս մեջ փնտրեցի։ Զանիկա փնտրեցի, բայց չգտա։ Հիմա ելնեմ պտտիմ քաղաքի մեջ, փողոցներում, հրապարակների մեջ, իմ հոգի սիրածը փնտրեմ, զանիկա փնտրեցի, բայց էլի չգտա։ Քաղաքի մեջ պտող պահապաները զիս գտան, արդյոք իմ հոգի սիրածին տեսաքսի, անոնց մեջ քիչմը առաջ անցնելով, իմ հոգու սիրածը գտա, զանիկա բռնեցի ու չթողուցի, մինչև որ իմ մորս տունը ես ձիս ծնանողի սենյակը տարի։ Բռնեցի, մինչև իմ մորս տունը ձիս ծնանողի սենյակը տարի։ Ինչ է նշանակում սա, կարակ ասեք։ Հոգի սիրածը գտա, զանիկա բռնեցի չթողուցի, մինչև իմ մորս տունը ձիս ծնանողի սենյակը տարի։ Ով Երուսաղեմի աղջիկներ, ձեզ այծամներով կամ դաշտի եղներով գերտմեսնեմ, որ սիրուհին իմ սիրուն չվերցնեք
չարտնացնեք, մինչև ինքը չուզե։ Ինչ հրաշալի սեր է բացատրում Աստված։ Սա հոգևոր ծնունդի մասն է խոսքը։ Լսեք ինչ ասում։ Զիս ծնանողի սենյակը տարի, մինչև որ իմ մորս տունը, եթե ուշադիր նայեք, մայր բառը օգտագործում է երկնային Երուսաղեմի փոխարեն։ Նայեք, սա գրված է Սուրբ Գրքում։ Երկնային Երուսաղեմի փոխարեն։ Սուրբ Գրքում գրված է այդ մասին։ Բայց վերին Երուսաղեմ ազատ է, մեր ամենու մայրն է։ Երկնային Երուսաղեմ։ Այսինքն, երկնային Երուսաղեմը, որտեղ արեգակի լուսնի կարիք չկա։ Միայն Քրիստոսն անդեղի արեգակը։ Տարավ այդ սենյակը։ Տարավ իրեն երկնային ծնուն տվողին սենյակը։ Այսինքն տարավ ընդեղ, որտեղ հավիտենությունն է։ Հասկանում եք։ Զիս ծնանողի սենյակը տարի, մինչև որ իմ մորս տունը։ Աստված ուզում է, որ մենք այսպիսի հարազատային կապերով կապվենք Աստծո հետ։ Աստծո սերը շատ զորավոր է։ Ով է ասիկա, որ իր սիրեկանին կրտնած անապատից կելն է։ Ամենադժվարին անապատից, հոգևոր անապատից, մեղքի անապատից, փորձյան անապատից, դժվարության անապատից, հենվի քո սիրեկանի վրա, անապատից դուրս կգաս։ Լսեք, հետաքրքիր խոսքեր կա գրած Սուրբ Գրքում։ Զիս խնջույքի տուն բերավ, անոր դրոշակը իմ վրա սեր է, ինքը ինձ հաղթում է սիրով, այդ դրոշակով է դնում ինձ։ Ուրիշ բանով չի հաղթե Հիսուս։ Հիսուս իր խաչի սիրով, իր տառապանքի սիրով, իր այրանքնի սիրով հաղթել է մեզ, փառավորվի նրա անունը։ Եվ այդ դրոշակի վրա գրած է սեր։ Լսեք ինչ հրաշալի բան է գրած։ Կարդացեք երկերքոցը, սիրահարվեք Քրիստոսի վրա և դարեք իր ասկական սիրեկանը։ Ինքան լավ բաներ կա գրած ստեղ, լսեք ինչ ասում։ Արատնոս կանուխ այգի երթամ, տեսնենք թե որդը ծլեր է, ծաղիկը բուսեր է, նրանին ծաղկեր է, հոնիմ սերս քեզի տամ։ Լսեք ինչ ասում։ Ինչ հրաշալի խոսքեր են, ինչ հրաշալի, Աստված օրհնի, որ մենք այս համարները ասեմ գրեք, թե չէ, հավ ասեմ գրեք, երկերքոց երկրորդ գլուխ 4-5 խոսքեր են, երկերքոց երկրորդ գլուխ 4-5 խոսքեր են, շատ հետաքրքիր համար եմ կարդում, երկրորդ գլուխ 4-5 խոսքեր են, ով Երուսաղեմի աղջիկներ, ես սև եմ, բայց գեղեցիկ, Կետարանի վրաների պես, Սողոմոնի վարագույրների պես, իմ սև ծածը լալուս մի նայիր, վանձի արևը զիս տեսավ, իմ մորս որտեն ձիս հտողություն, զիս այգիներու պահապաներին, բայց իմ այգիս պահապանություն չլին, իմ սև ծածը լալուս մի նայի, սա Քրիստոսն ասում, մի նայի, որ խաչը վերցրեմ վրես, մեղքերը վերցրեմ վրես, աշխարհ ինձ տեսել է, մեղքը տեսել է ինձ, իմ սևծած ըլալուս մի նայիր, ես գեղեցիկ եմ, փառավորվի նրա անունը, փառավորվի, ինչ հրաշալի է, երկերքոցը, որ բացվում է մարդին, մարդը հետում է ուրիշ աշխարհ, փառ տվեք Տիրոջը։ Եվ ես ուզում եմ մերկու միտքել ասեմ, ես որ վերջացնեմ։ Աստված սիրելներ, ուզում եմ մեր հիմքը, եթե Հիսուսն է, անկյունակար Հիսուսն է, գլուխինքն է,
Et marmni karrutsner ira voskornerits zamarunitsa Iranova karrutsum ira imastsnov zorutyunova karrutsum. Et pisi zorutyan tem dzhoghki dernere karank aynen. Imi haskatsak inch ia zoravor. Te ch haskatsak. Haskatsak te ch haskatsak. Berem orinak sur girkits. Hisus 3 tari karozets ashagertnerin. 3 tari. 3 տարի, նայեք, սիրելներ, հետաքրքիր է։ 3 տարվա մեջ նրանք այնպիսի բաներ են տեսել աշակերտները, առաքյալները, որ մենք չենք տեսել, կարդամ լսեք։ Եվ ուրիշ շատ բաներ էլ կան, որոնք Հիսուս արեց, որոնք եթե մեկի-մեկի գրված լային, կարծեն թե աշխարհս բավական պիտի չլար պարունակելու այն գրքերը, որ գրված լային։ Տեսնեք ինչքան բաներ են տեսել, որ գրքի մեջ գրվեր, ասում է, աշխարհի գրքերը չեր հերիքի գրվելու։ Աշակերտները տեսան այս բոլորը, տեսան Հիսուսի հարությունը, տեսան մեռելների հարությունը, այնպես բաներ են տեսել, որ գրքի մեջ գրված չի։ Շատ, ուրիշ շատ բաներ կան, որոնք Հիսուս արեց, եթե մեկի-մեկի գրված լինեին, կարծեմ թե աշխարհս էլ բավական պիտի չլար պարունակելու այն գրքերը, որ գրված լինի։ Տեսնում եք ինչքան բան են տեսել։ Այդքան բան տեսնելուց, 3 տարի քարոզ լսելուց հետո, հլա տեսեք ինչ է կատարում այս մարդկանց հետ։ Ինչ է կատարվում։ Վերջը 11-ին երևացավ, երբ սեղանը ստացին, երեսներին զարկավ իրենց անհավատությունը, սրտերի կարծությունը, վազին որոնք ինքը երևցավ մեռելներ են հարություն առած, իրենք չհավատացին։ 3 տարի, ուշադրի լսեք, հետաքրքիր է, 3 տարի ինչ հրաշք ասես տեսել են, ինչ քարոզ, որ ստեղ գրված է ավետարանը, 4 ավետարանը, դրանից շատ բաներ են լսել, շատ բաներ են տեսել։ Նենց հրաշներ են տեսել, որ գրքի մեջ կը գրած։ Նենց զորություններ են տեսել։ Տեսել են։ Բայց հետաքրքիր, ինչու մնացին անհավատ։ Ինչ զարմացել է Սուրբ գրքի մի համար։ Ավազակը, որը հայում էր Աստծուն։ Այդ ո՞նց եղավ այդ ավազակը։ Խաչի վրա նենց հավատ կունեցավ։ Եվ ասեց, խաչի վրա ինքն էլ արյան մեջ մեռնում, Հիսուսն էլ արյան մեջ մեռնում, ասեց, հիշիր ինձ քո թագավորությունը, որ կաս։ Զարմանալի բան, ոչ թե հավատում էր Հիսուսի հարությանը, ասում էր, հիշիր, որ քո թագավորությունը պիտի կաս։ Մահից այն կողմ թագավոր էր տեսնում այդ արյան մեջ շաղված։ Ինձ ապշեցրել է այս ավազակի հավատքը։ Հիսուսի աշակերտները 3 տարի լսեցին, մնացին անհավատ, սրտները կարծր։ Ես չեմ զարմանա, որ 30 տարի լսես, մնաս անհավատ, չեմ զարմանում։ Ես դες մարդ տեսել եմ, 40 տարի մարդ եմ քարոզել, 40 տարի։ Ինքն էլ է քարոզիչ եղել, ինքն էլ է քարոզել։ Պատկերացնում եք, մեռնում էր 40 տարի հետո, իր կնոջ հետ անհաշտ, երեխեքի հետ անհաշտ, էլում հետ անհաշտ չէր լինի։ Ինչ հասկաց այդ մարդը։ Հիսուսի հարության հավատում է։ Հարության, հարություն առե Հիսուսի հետ։ Տես բաներ կա դրա կյանքում։ Դա այնքան հեռու է հավատքից։ Տեսնում եք, մարդը մնացել է անհավատ 40 տարի, 50 տարուց ավել հավատացյալի եմ հանդիպել։ 50 տարուց ավելի եկամ մեծ մարդ էր։ Այդ մեծ մարդ գիտես ինչ արեց։ Ինքը ոչ երեց էր, ոչ էլ սարգավակ, ոչ էլ եպիսկոպոս էր։ Այդ մա մի խումբ մարդիկ ատենում, ասմա վաղը կամ ձեզ հաղորդություն տամ։ Ոչ հիվանա ինքը։ Այդ մա հաց ատխում, գինյա վերսում կալիսա։ Այդ հավատացյալները հասկանեն, որ էսի ոգևոր մարդ չի։ Ասում են, ախպեր ջան, դու հովիվ չես, բան չես, չենք ընդունում։ Դե որ չեք ընդունում, այս բաժակը գցում է, այդ եկահասն էլ ուտում է, հաղորդությունը բրծավ։
Շատ ցավալի մեռավ։ Շատ ցավալի մեռավ։ Նենց որ հոգու աչքերը բացվել է, ուրիշ բան է։ Աստուն տեսնել, Աստծո փառքը տեսնել, ուրիշ բան է։ Հոգով աստվածապաշտներ, ուրիշ բան է։ Խնդրանք սա։ Ինպես հավատացեք, որ ձեր սիրտն ու հոգին փոխվի։ Եթե ձեր սիրտն ու հոգին չփոխվավ, ձեր հավատքի զուրա։ Հավատացեք, Հիսուսը կյանք է, Հիսուսը կյանքի զորություն է, Հիսուսը մարդի կյանքի լույսն է, Հիսուսը ամենա ամեն բանի մեջ։ Մի համար եմ կարդում և դրանով ուզում եմ սահմանապակել այսօրվա մեր ուսուցումը։ Մի համար, վանզի ամեն բաներ անկե են, ամեն բաներ նրանից է, նրանովա և նրա համարա, իրեն փառք հավիտյանս, ամեն բան նրանից է, նրանովա և նրա համարա։ Մենք ստեղծված ենք իր համար, հավիտենական նպատակ ունենք իր համար, երեք խոսեցի չէ՞ մասին, հավիտենական Աստծո հետ, Աստված հավիտենական դարից առաջ որոշելա իմ հետ մեկը լինի։ Անենց հաստեղծե իմ հոգին, որ կարանա իմ հոգու հետ մեկանալ, կարանա իմ մեջ բնակվել, կարանա ինձ վերստին ծնել, կարանա ինձ Աստծո որդի կոչել և իր աստվածային փառքին մասնակից անել։ Ինչպես չհավատալ է ճշմարտությանը, ինչպես չխոնարվել է ճշմարտության առաջ, ինչպես չերկրպագել այդպիսի մեկին, որ հավիտենական սիրով սիրել է ինձ։ Ես նորից եմ կրկնում, Աստուծո սիրո նման սեր աշխարհում չկա։ Աշխարհում մոր սեր կա, որ մի քիչ նման Աստուծո սիրուն, մնացած սերերը զիբիլ են, մոր սերն է մաքուր։ Եվ Աստված ասում է, մոր սերը սուրբ չի, մի սեր կա, որ սուրբ է, դա Աստծո սերն է։ Սուրբ այդ սերը, որտեղ է սուրբ սերը, ինքը սուրբ է, ինքը սեր անձը, հասկանում եք, նա սիրո զգացմունք չունի, իր անձը սեր է, դա անպատմելիս քաղցրություն է։ Ես ասեմ ձեզ, ամենահրաշալի մայրը իր երեխային 10 ժամ չի կարա գրկի, բայց Հիսուսի գիրկը այնքան քաղցրա, հավիտյունությունը չի բավարարի վայելես իրան։ Այնպիսի քաղցրություն է, այնքան սքանչելի է, այնքան փառավոր է, ամենա ամեն բանի մեջ։ Երանի մենք հավատանք, նվիրվենք և Աստված կխոսի մեզ հետ, հա, սիրելներ, արժի նվիրվել։ Ես հարց եմ տալիս ես, ինչի ուզում եք նվիրվեք։ Վերջում քեզ ասելու են ապուշների ապուշնես, հիմարների հիմարնես, քեզ ասելու են մի օր, կարող ասեն, ինչի նվիրվար, մի հատ էլ ձեր թափտան վրետ, բայց Հիսուսին որ նվիրվես, տեսեք, իրան նվիրյալի մասն եմ խոսում, Ստեփանոսին քարկոցում էին, Հիսուսը թագավորական գահին նստած էր, ոտի վրա ելավ գայնավ, գրած է գրքում, ասում է, տեսնում եմ Աստծո որդին, գայնած հոր Աստծո աչքում, գայնած, դիմավորում է իր ծառային, դիմավորում է իր սիրեկանին, դիմավորում է իր հավիտենական մարմնի անդամին, իր ոսկորից կազմվածին, իր հիմք ունեցողին, իր անկյունակարով կառուցվողին, Հիսուս Քրիստոսի հասին ընդունում անա։ Հալելույա Տիրոջ, ինչ փառավոր է Հիսուսը, ոտի կանգնեց, աշխարհում տես բան գոյություն չունի, միայն Հիսուսը կարա ոտի կանգնի, երկրի վրա ծնգեկա ոտեր լված, ընդեղ էլ ոտի է կանգնում, փառավորվես դու, իմ հզոր Աստված,
իմ խոնար աստված, իմ ամենափոքր, ամենափոքր մարդին սիրող աստված, իմ հրաշալի աստված, խոնարհվում ես, Հուդայի ոտեր ես լվում, խոնարհվում ես քեզ ուրացողին, քեզ չավատացողների ոտեր ես լվում, իմ փառահեղ Քրիստոս, իմ մեծարված Քրիստոս, չկա քո նմանը, հրաշալիանա, հրաշալիանա, տարվեք Հիսուսով, ապրեք Հիսուսով, նա կենդանի աստեղ, նրա հոգին այստեղ է, նրա Սուրբ Հոգին գործում աստեղ, լսեք իմ ձայն ասմատերը, ես ձեր մեջն եմ,